Ուրեմն տակ բարև բոլորին, Ժորժ ջան, ձեր հետ ես եմ Նարեկն ու այսօր շարունակում ենք նկարել տանկ օնլայն վիդեոներ։ Ժորժ ջան, ես նոր եմ եկել YouTube-յան ամիկ, ցենց ասեմ ձեզ, ու քանդրեի բոլորը բաժանորդագրվեք, քանի որ ես նոր եմ եկել YouTube-յան ալիկ, նոր եմ խաղում հեռախոսով տանկ օնլայն, հա, ցենց ձեզ ասեմ։ Այսօր փորձելու ենք խաղալ Մագնումով, այսինքն արտիրելիով։ Լայքիկ այս վիդեոյի տակ հավաքենք 1-ից 2 լայք։ Նու տենց նորմալ եմ խաղում, ոչ լավ, ոչ վատ, ոչ շատ լավ, ոչ շատ վատ, նորմալ, պրոստը նորմալ։ Լայքիկ այս վիդեոյի տակ ասեցի հավաքենք 1-ից 2 լայք, ու բոս սուրպրայզ լինենք իմ ալիքին, բաժանորդագրվենք, երբ որ հասնենք 50 բաժանորդի, ես կխաղարկեմ պրոմոկոդ կոնտեյներ, պրոմոկոդի կոնտեյներ, ոբշեմ։ Հիմա փորձում ենք մեր տակ զենքը, հա, Մագնումը։ Տակ, եկեք մի հատ դեշկա սխմենք, հա, դվայնոյորոն, օպանա, ճիվակ։ Տակ, գնում ենք հետ, տակ, հիմա այսպես, օպա, կպանք։ Տակ, մինենք դնում ու փախնենք, ոյ, տակ, փորձարկում ենք արծիրելյան, դե, տակ, եկեք լավ, իմա, ոյ, կներեք ջորջան, չասեք, կոմենտներում չգրեք, նուպս, բան, ման, հոպա, տեսեք, լավ է խպումը, ինչ այղ է, որ ես սրանք խպեմ, սա ձևը գիտեմ, ես սենց բարձաստում եք, հոպա, վսյո, ինքը մեռա, ոյ, աղպրես, չէ, բրատ մոյ, չէ, տակ, ինքը մեզ խպեց, ոնց որ պուպ կաղալուց էլ եմ, դաբի տարեց, տակ, երկու ատ ընդեղ կարմի ռենջր են, առայ պովեր ռենջրս, տակ, ոպա, ոյ, գոսը տավեցյո, վերջ, ինք իրա գործը արեց, ախ, հիմա, ես ոնց խպեմ, տակ, տակ, են տիտանին հնարավորա, որ խպենք, երեկ երկու մեկ դավայ, ոյ, ես ասեցի դաբլ քանը, են էլ չէ, աղպերս գնային կոմելի, տակ, ստեղ բոմբ ենք դնում, ոպանը, ու մենք մերնում ենք, շավտի կողմից, ստեղ ունեմ միզիտա, կարը միզիտա լենեմ, սաղին տակ, օպա, կապանք, ու հանինք, դզ էտ բանշուտ այնը, տակ, օպա, նա, մեզի հանը չավտա, եկեք հիմա խաղանք, լավ, հիմա չէ, տակ, շտոմ, եկեք հիմա միատ սխում ենք դվայնոր ուրոն, հա, ոյ, օպա, նա, շատ կրակիմ, շատ, են շավտերը շատ են բանանում է, ախեր, նայք, մենեք ինձ իմ վրեն ենք ուշկում, տաղեք, հիմա մենք այսես պատրաստենք պահում, հի, 4, 3, 2, 1, չավարտվեց, ոյ, հիմա ավարտվեց, տաք, ոյ, կեջ, պրծավեց, ինչ ռենջար է կարեք, տաք, նեք կանի հոգցենք որոն հանում, 4 հոգց, ոպա, ու մայնքը ոնց խպի գրոմա մեզ կապնելու ա, ոկե, ու Մագնումի ծերով էլ աղխպում, Ժորժ ջան, ունենց կուզեի Մագնումի ծերով այլ ներ գոլդ վերցնել, տակ, ոկե, ոգո, ես Մագնումով պարկուր էլ եմ կարմանում, նայք, ես պարկուրի համար միատ լայք, ստեղ միատ բումբ ենք դնում, ում պախնում ենք, ստեղ սմոգից ենք թրնում, ոպա, ոչ, կներեք, ոպա, լավ, եկիք հիմա դնում զիդա, ստեղ զիդա ունեմ, պրակաչ կարած լիքը, տաք, թումբաց միատ արագ իմ բաց զիդա, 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 մնեք Մագնումով նու այդքան լավ չենք խաղում, բայց ստեղ հեսակ մորդ եկեք իս վիդեոյի տակ հավաքինք նորից ասամ, 1-ից 2 լայք ու դուրս կգա մեր հաջորդ բոմբ վիդեոն, վիդեո բոմբս, տակ միատ զաշտ ենք անում,
Ժորժան, իսկ դաս դե համարյա M1-ը դրսավին կփռենք անում։ Տակաուս, դու արի ինձ մի խփիա, թե չէ քո վերջը վատ կլինի։ Սաղին նայք, դաբիտ ենք անում, ինձ վսյո, ինքը մերը, ինքը էլ չի կարա խաղա, դու մերը, դու էլ չես կարա խաղաս։ Նայք, Ժորժան, M1-ը համարյա, ինձ որ սաղին կփռենք անում, ստեղ բոմբ ենք դնում, աբջիջկա, ուսյա, ինքը մերը, երկուստը սատկա։ Այ, օքեյ, տակ, հիմա գաուսը մեզի կանի, ոյ, աղպրը, հիմա նայք, արդեն հայտնվեցին գերոր տեղում, այդի իմը չատ լավա ստացվում իս դայով խաղար, պեսանդ լավ եմ խաղում իս դայով, տակ, ոյ, իս ուրե սխմեցինք, տակ, մամում, նա ինք էլ գողություն չունի, ես իրավրից 300-300 ուխերպ եմ հանում, կյանք եմ հանում, տակ, սյո ինքը հելա, տակ, ով ես դու, դու հելար, տակ, դու հելար, տակ, տակ, ոյ, նայք Ժորժան, նայք, տեն կարանք դիմանանք սրանց ձեր, ոքե, չկարացանք, տակ, փոշը նայք Ժորժան, քանի կիլ է յարե, քանի կիլ դարձավ, ես բայց հետո մի հատ էլ քանք ու կվերջացնենք մեր հիանալի վիդյոն, մեր հիասքան, ոքե, մնում այն խանձյարը չգնան դեղ, որտև դու համը հանում ես, չէ, չէ, ոքե, Ժորժան, տակ, պարաժենյա, Ժորժան, մեկ անց 22-ը, եր ես ձեր համար վիդյայի նկարում տեն, կավան չանը, տակ, եկեք տեցնենք չելենջներով 123-124 թանկոին, գոլդ, ես 14 որով ենեմ, կարող եք բոլորը դրուկ տալ, վերցնեմ, կարող ենք իրար այդ գրուպավոյ խաղին, Ժորժան, Եֆերներ կանեմ, եթե հետագա պապիշչիկներ ունենամ, հետավորդներ ունենամ, հա, տակ, եկեք միատել վեջ, եկեք փորձենք առաջ տեղ գրավել, տակ, հիմա մենք պահողներն ենք, հա, ոնց ասկացա շտուրմում, տակ, օքեյ, գնացինք, տակ, եկեք համել կյանք լի կտանք, ես իզիդան մի բանով էլ ալա, ով, վզյաց, տակ, գնա, բլին, Ոյ, տակ, ստեղ իզիդա կա, հա, սենց, ես ով էր բոմ դրե, ակեր, այքեր մարիոն, մարիմ M3, տակ, լավ, ուժը, դու շատ ես պրպրում, հաջողություն, արգես, արագի մեջ կյանք տամ, սյո, օքեյ, կարաս գնաս, տակ, հուսով եմ, որ մի ուդարս չի հանի, տակ, զբրոսից գոլդ, եկեք տոշկեն չարենք մի հատարակ, Արա, չէ չեն գնես, տակ, ինքոմը չի ժողովուրդ, Ժորժան, ուրա գոլդը, տակ, բլին, ա գդե գոլդ, բլին, տակ, կնեչնը, տակ, գդե գոլդ, գդե, տակ, գդե, բլին, օքեյ, շոդաուն, գդե, ստեղ էր պաստոր են գոլդը, ժողովուրդ ջան, չէի տեսել, կներեք, ախ, այ, արի իրարը տկրվենք, ես էլ եմ, ես եմ մեկ եմ, բայց, ոգսենք խեղը պիր իմ կիլին, հետը մոյ կիլ, հետը մոյ կիլ, տակ, օքեյ, տակ, հաջողություն բոլորիդ, տակ, ես կես կյանք կտամ, տակ, ծտեսություն, տակ, իշո ադին գոլդ, պամեգի, տավայ, ես գոլդի տեղը չէի տեսը, Ժորժան, թե չէ հնարավոր էր, որ ես վերցնեի, նուբոմ բեջ ես, տակ, նուբիկ եմ ես, տակ, եկեք ես դիշկան ուտենք, տակ, ու եկեք ես ժիգային խպենք, ինքը նուբը երևի, տակ, այսող լավ են խամ, Ժորժան, ստենստված մարդ ծնվով, եկեք լավ փախնենք սանից, Հոպա, մա սպասնք ստեղ մարծանվի ու մենք իրան սպանինք, սենց կպրը ենք անում, մարջկը, տակ, օքեյ, Ժորժան, այս ասախ կծնվեն ու կլծվեն մի անգամից ստեղ, նայք Ժորժան, մարջկը, մենք մեր համար կայֆոտ լարված ենք մարջկը, ախր մարդ ուրդից էլնի է բալաջին,
Aha, the match got going. Showdown. Okay, so I'm out. Oi, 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 oi. Так, окей. Меньше моя ракеты шатлава. Это бомба. Бомбастикая. Так, что ли? Стербанчканелю. Стербанчканелю. Так, изи да. Вон. Ждем, пайлем в рэнхи кэнкштайм. Это ли сдаем мец минуса. Так. Найк жоу. Опа, еще один голд сбросил. Так, еще один голд. И майки караги мы шмя тошкан вейрунэнг, манганг, айсинкан. Ора, ора. Хейса Жорджан центра. Давай, кшикси, гасту, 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 давай, давай. Давай, помоги, помоги, давайте. Давай, давай. Еее, жоговорд. Like boss, I see that I slam on my like a chirping, and it's gold worth. Think Georgian last elucci. And we're kaifer, просто кайф, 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 кайф. And we're kaifer, and we're kaifer. Так, ду, шаг перпорети. Так, если где-то что через сахну, окей. Так, так, так. Аркескян там. Так, кезель. Так, хаджурта. Так, дур эльсяйс. Ту мези банк арасанес. Кони зачтас лацвину. Жорджан, чки дам, эс поем вортех ка нара вора ворон грэнт, мэн ма молота мези ваншот чан и так чи ану. Идар хейте вис цвыхлу мэшин ка ану, жогут. Так, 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 гнумен, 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 айсенс, гнумен. Так, опа. Да. Дарк Сириус, так, Сириус, Дарк Сириус. Так, бомбочка. Или кельку мэг. Хауро куанинг. Так, угу. Вон стэн мэг харасун гаркян нам на цель боин. Так что, мэнг гравэлю мэг. Առաջին հորիզոնականը։ Так, ինքը ձև չկա դնի, так, ստեղ սպասում ենք իրան, օքեյ, դու չես կարանար, ոյ, սվարկա, ես վախենամ գծո իրան մուդիկ երթան, սյո, պրծավ, так, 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 ահը, իրան մենք սպանեցինք առագի մեծ, կեզ է սպանինք, так, այ, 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 արի կեզ կյանք տամ առակ, так, սյո, վո, Full again, kid. In the woods, you're facing shorts. Yerek. So, Parajin. Georgian Zerete, yes, not like no. It's kind of our to make me here and I live with you. But call the hammer, me at like a chop point. Go on, snowman. I will from Paka Bolorin.